Եթերում նոտամոտան է, մեր տաղավարը եւս եւ կրկին լի է ժպիտով, լի է բարձր տրամադրությամբ, լի է գույներով եւ հրաշալի հյուրերով։ Մենք սկսում ենք մեր հրաշալի խաղը եւ տաղավարում ունենք ոչ պակաս հրաշալի հյուրեր։ Իսկ թե ովքեր են մեր հյուրերը, դե ինչպես միշտ ավանդույթը չխախտելով, իրենք կներկայացնեն հենց իրենց, ավելի ճիշտ յուրաքանչյուրը իր մրցակցին։ Եւ այսպես, Տիգրան ջան, խնդրեմ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հաղորդաշարը, ուրախ եմ հրավերի համար։ Ես այսօր մրցելու եմ Նուրիկի հետ։ Իմիջիայլս, մինչ հաղորդման սկսել եմ, մենք հետ ենք խոսում, մենք գտնվում ենք Նուր TV-ում, Մենք գտնվում ենք Նուր TV-ում։ Իսկ Թևանյան Սեդան, տաղանդավոր երգչուհի, 2011 թվականից իր սիմվոլն է ընտրել հենց Նուրը։ Եվ անգամ Բրավո, բրավո։ Անգամ իր էջերում նա նշում է Սեդա Թևանյան և չակերտների մեջ Նուրիկ։ Այո։ Սեդա Թևանյան, բայց շակերտների մեջ Նուրիկ։ Շատ հրաշալի, ողջունում ենք։ Հիմա ինչպես դիմենք, Սեդա ջան, Նուրիկ թե Սեդա Թևանյան։ Սեդա, Սեդա։ Խաղի ընթացքում։ Սեդա։ Սեդա, Այո։ հրաշալի։ Սեդա ջան, խնդրեմ ներկայացրեք ձեր մրցակցին։ Իսկ իմ մրցակիցը եւ իմ ընկերը Տիգրանն է Շահինյան, տաղանդավոր երգիչ, եւ քանի որ մեզ երաժշտությունն է հենց միացրել, որոշեցինք, որ այսօր միասին ենք խաղալու եւ տեսնենք, թե ինչպես կընթանա խաղը, հուսամ ուրախ եւ ընկերական։ Այո։ Հրաշալի, բրավո, շնորհակալություն շատ հետաքրքիր ներկայացման համար։ Դե քանի որ ձեզ երաժշտությունը միացրել է եւ երաժշտությունն էլ այսպես բերել հասցրել է մեր տաղավար եւ հաղորդումն էլ երաժշտական է, կարծում եմ, որ մեզ շատ հետաքրքիր հաղորդում է սպասվում։ Այո։ Այո։ Երգերը այդքան էլ հեշտ չեն լինելու, բայց մենք փորձելու ենք միասին գուշակել եւ միասին հաղթահարել բոլոր չորսը փուլերը։ Դուք ձեր առաջ ունեք զանգակներ, կարող եք փորձել սեղմել, տեսնել ինչ ձայն է հանում։ Հրաշալի։ Ահա, Տիգրանն էլ փորձեց։ Զանգակների միջոցով մենք հասկանալու ենք, թե ով է պատասխանելու առաջինը։ Եվ այսպես, եթե ամեն ինչ ձեզ մոտ պատրաստ է, մենք կարող ենք գնալ դեպի առաջին փուլ։ Գնացինք։ Պատրաստ ես, Սեդա։ Պատրաստ Այո։ է։ Զանգակներով Ես եկեք նույնպես։ ազդարարենք Ազդարարենք։ առաջին փուլը։ Ահա, հրաշալի։ Եվ այսպես, առաջին փուլ, մենք առաջին փուլը անվանել ենք այսպես. գուշակեք մեղեդին։ Լսելու եք երաժշտություն, լսելու եք մեղեդի եւ փորձելու եք գուշակել, թե որ ստեղծագործությունն է կամ ով է երգում։ Դե, ձեզ հաջողություն, գնացինք։ Զանգը կա, առաջինը Տիգրանն էր եւ Արթուր Գրիգորյան, Կյանք ու կռիվ։ Կյանք ու կռիվ։ Բրավո։ Հրաշալի ստեղծագործություն եւ այս ստեղծագործությունը բերում է մեկնավոր արագ եք Տիգրան։ Զանգը կարող եք հարմարեցնել ինչպես ձեզ հարմար։ Այո, այո, այո։ Ձեռքում, չէ, ոչ, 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 ոչ։ Զանգերը սեղանի վրա, մեկ միավոր Տիգրանին, Այո։ դեռ 0 Սեդան է, գնացինք, ամեն ինչ առջևում է։ Տեսնենք։ Այս անգամ առաջինը Սեդան էր եւ պատասխանը։ Սիրուշո, հավատում եմ։ Դե իհարկե, բրավո, Սիրուշո, Բրավո, հավատում եմ։ Սեդա։ Եվս շատ գեղեցիկ ստեղծագործություն։ Այո։ 1-1, շարժվում ենք առաջ։ Շատ արագ էր։ Այսպես պայմանավորվել եք, հա, հերթականությամբ ենք փորձում։ Արամ Ասատրյան ճանապարհ։ Դե ինձ ոչ մի բան չի մնում ավելացնել, Արամ Ասատրյան ճանապարհ ստեղծագործությունը ճիշտ պատասխանն է եւ 2 1 Այո։ գնացինք առաջ։ Դե գուշակեք։ Բայց վստահ եմ կգուշակեք։ Դեպի մանկություն գնացեք։ Կարող է բանն է, այն Եվ ես մի արև, չէ, մոտավոր։ Հա, ես մի արև, դրա վրա եմ մտածում, բայց չէ, լա դու ուրիշ էր։ Չէ, ես մի արև հստակ կարող ենք ասել չէ, դա չի։ Տիգրան, կան տարբերակներ։ Եթե կարող ենք շարունակել, բայց հիմա չէ։ Չէ, լսել չենք կարող, ուղղակի տարբերակ պետք է, քանի որ զանգը կա։ Տարբերակ, մանկություն, Դե ավելի շատ երգչի մանկություն, ոչ թե միգուցե, ոչ թե ձեր մանկություն։ Մանկական երգ է, մանկական ստեղծագործություն է։ Միգուցե Լիդուշիկ։ Եվ որ ստեղծագործությունը։ Եթե միգուցե Լիդուշիկ։ Ոնց էր։ Սա իմ նանա, Չէ, պապիկի չէ, չեմ հիշում չէ։ տենց։ Եկեք այս փուլում մի քիչ ավելի խիստ լինեմ, ես չընդունեմ տարբերակը։ Լիդուշիկ մանկություն, այսպես էր կոչվում ստեղծագործությունը։ Բայց Լիդուշիկը ճիշտ էր, բայց ցավոք միավոր չկա։ 2-1 հաշիվը մնում է անփոփոխ եւ լսում ենք վերջին մեղեդին։ Օպպա, դե իհարկե։ Հայաստանի Այո։ աղջիկներ։ Ով է Իվետա կատարում? Մուկուչյան։ Իվետա Մուկուչյան, բրավո, Բրավո, Հայաստանի Սեդա։ աղջիկներ։ Հաշիվը հավասարեցրեց Սեդան, ուղղակի չթողեց ոչ մի դոմինանտ առավելություն Տիգրանին։ 2-2, բրավո, շատ հրաշալի եք խաղում, մեծ բավականություն եմ ստանում ես արդեն այսպես էկրանից այն կողմ խաղից։ Հուսամ, որ երկրորդ փուլը կլինի նույնպես ավելի հետաքրքիր։ Տեսնենք։ Գնացինք։ Երկրորդ փուլ, զանգակները չեմ լսում, զանգակները, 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 հրաշալի։ Երկրորդ փուլում մենք լսելու ենք երգերը թարս տարբերակով։ Փորձելու եք թարսերեն լսել երգերը եւ գուշակել, Սարդերեն։ հասկանալ, պատկերացնել, մտածել, թե որ երգերն են։ Լսում եք ընդհանրապես Սարդերեն կյանքում պիտի սլենք, սարդերեն Սեդա։ երգեր։ Դե երաժիշտ ենք։ Սոխում էլ ենք սարդերեն։ Սոխում էլ ենք Սարդերեն։ Ինձ թվում է ազգային երգող տենց մարդ չկա, որ չի հասկանում, տենց միգուցե հեշտացնի էլի մեր գործը։ Միգուցե։ Դե, տեսնենք, ձեզ հաջողություն եմ մաղթում եւ լսում ենք առաջին ստեղծագործությունը։ Տիգրանի կողմից զանգ ունենք։ Գորսուջյան։ Գորսուջան։ Չեմ կարող ասել երգի անունը, Իսկ դա բայց վերջնական պատասխանն է Գորսուջանը։ Հա, ես էլ եմ Այո, վերջնական, Այո։ վերջնական պատասխանն է։ Իսկ մտաբերենք երգը։ Ես կուլամ։ Ես կուլամ։ Լսենք ճիշտ պատասխանը։ Բրավո։ Երկուսդ էլ գուշակեցիք, բայց միավորը գնաց Տիգրանին, վստահ եմ Սեդա ջան։ Ներեսեք։ Երկրորդ ստեղծագործությունը։ Զանգը կա, մնում է պատասխանը։ Ասի, մտքից մի բան եկել է։ Զանգն էիք ուղղակի ուզում ստուգել Սեդա, զանգը կա։ Ով Չէ, է, բայց բայց շատ ծանոթ էր տեմբրը։ Լսել եք, վստահ, Ռազմիկի, Ես հա, երգիչ եկավ իմ ռազմիկներ, մտքին, իմ ռազմիկներ։ մտքին երգիչ եկավ։ բայց արի դեռ չասենք։ Չէ, չէ։ Թողինք Սեդան գուշակի։ երգի։ Իսկ թվում է Ռազի ձենին էր նման։ Չէ՞։ Սեդա 3, Սեդա 2, Սեդա 1 տարբերակ, Ռազմիկ Ամյան։ Ռազմիկ Ամյան։ Լսում ենք Տիգրանի պատասխանը։ Ես իրականում նմանացրեցի Արման Թովմասյանի տեմբրին։ Արման Թովմասյան, Ռազմիկ Ամյան։ Եկեք ոչինչ չավելացնեմ, ուղղակի լսենք ճիշտ պատասխանը։ Այսօրվանից իմ կյանքն ես, բոլոր կյանքերս Արմանը։ Գևորգ Մարտիրոսյան։ Գևորգ Մարտիրոսյան, Գևորգ նման է։ Մարտիրոսյան, Գևորգ Հա, Մարտիրոսյան։ երգը հիշեցի, բայց բառերը չէի կարող ասեի։ Ինչ եք կարծում, չբարևենք Գևորգ Մարտիրոսյանին։ Իհարկե։ Իհարկե։ Դե եկեք մեր բարևները ուղարկենք Գևորգ Մարտիրոսյանին։ Ողջունում ենք Գևորգ ջան։ Ոչինչ չգուշակեցինք, Հա, ստացվում է։ իրականում։ Ահա, մեր հաղորդման ընթացքում ամեն ինչ էլ ստացվում է։ Այո։ Լսենք հաջորդ ստեղծագործությունը։ Ոայ։ Ո՞րն է։ Իրար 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 իրար։ Բայց չեմ հիշում ով էր երգում։ Այ հնչեց, երգի վերջում Սիրելը հնչեց։ անհնար է դա, չէ, թե չէր, տարարիրի տարարա, թե չէ։ Մոտ տարբերակ։ Աղջիկ էր։ Կարանք Աղջիկ էր, Դուետ ա իմ հիշելով։ դուետ էր, շատ լավ։ Մի հատ էլ կարող ենք լսել։ Դուետ էր, աղջիկ էր, չէ, լսել չենք Չէ։ կարող, ցավոք։ Բայց եկեք փորձենք հուշել։ Դուետ էր, այո։ Ոստանում ենք սեր համար, ողջ իմ սերը քեզ համար է, քեզ սիրել անհնար է։ Ինչ որ սենց երգ էր։ Լսենք։ Ես ոչ մի բան չեմ Սարա ասում։ Թովմասյանի հիշելով։ Հա։ Քեզ համար, սեր համար։ Ողջ իմ սերը քեզ համար է, չսիրել քեզ անհնար է։ Բրավո, բրավո եմ ասում ձեզ եւ եւս մեկ անգամ բրավո եւ ես ուղղակի ես ինչ չեմ ների, եթե երկուսիդ միավոր չտամ։ Բրավո, շնորհակալություն։ 3-2 էր հաշիվը մեզ մոտ, դարձավ 4-3, առջևում Տիգրանն է Սեդա։ Ավարտեցինք մենք երկրորդ փուլը։ Հրաշալի երկրորդ փուլ էր։ Ինչը չեմ կարող ասել, ինչը չգիտեմ դեռ կարող եմ ասել թե չէ երրորդ փուլի մասին, քանի որ երրորդ փուլը իմ ամենասիրելի փուլերից մեկն է, որտեղ Պետք է լսեք ասմունքներ եւ փորձեք այդ ասմունքը Օ, դժվար է։ վերծանել երգի ստեղծագործության։ Այո, դժվար փուլ է, բայց վստահ եմ, որ դուք կհաղթահարեք եւ այս փուլը։ Ես լսում եմ զանգակները, իսկ մենք անցնում ենք երրորդ փուլ։ Գիշերը մութ է եւ անհուն է։ Գիշերը ցուրտ ու անձրև։ Գիշերը մութ է եւ անհուն է։ Բրավո։ Գիշերը ցուրտ ու դարանա։ Որ ստեղծագործությունն է եւ ով է Կամուրջներ, երգում։ Էմին, հա։ Այո։ Էմի երգած, ոչ կարող եմ։ Գիշերը մութ է Բրավո։ Բրավո, Սեդա։ Դե իհարկե։ Էմի կամուրջներ։ Գիշերը ցուրտ ու անձրևով։ Հավասար պայքար է գնում, հավասար 4-4 ընդհանուր հաշիվը։ Լսում ենք հաջորդ երգ։ Ու իմ կարոտն է ինձ ստիպում անverջ խոսել։ Ու քեզ համար դեռ իմ սրտում պահել եմ սեր։ Հիմա ասա ինչպես թողնեմ, որ հեռանաս։ Երբ հոգիս գոռում է, ուզում է մնաս։ Դու հեռացել ես ու թողել ես ինձ մի հարց։ Քեզ որոնում եմ ամենուր, չկաս անդարձ։ Հիմա ինչպես գտնեմ հարցին իմ պատասխան, երբ գիտեմ, որ քո սրտում ես էլ չկամ։ Վայ, հիմա ինչպես գտնեմ հարցի պատասխան։ Ո՞վ էր երգում։ Բայց ակտիվ երգ է իմ հիշելով։ Տարբերակներ։ Վայ, տղամարդ է երգում։ Տղամարդ է երգում։ Հիմա ինչպես գտնեմ հարցի պատասխան։ Այդ նախադասությունը, այդ ֆրազն է շատ Շատ ծանոթ։ ծանոթ է։ Հիմա ինչպես գտնեմ հարցի պատասխան։ Տարբերակներ Չունեմ ես տարբերակ։ չունենք։ Տիգրան։ Միգուցե Մարտինը Մկրտչյան։ Միգուցե Մարտին Մկրտչյան։ Լսենք ճիշտ պատասխանը, որից հետո կհասկանանք Մարտին Մկրտչյան, թե Էրիկ։ Էրիկ, Էրիկ Կարապետյան։ Էրիկ Կարապետյան, այո։ Իմ կարոտն է, այդպես է կոչվում Այս երգը ստեղծագործությունը։ չէինք ասմունքել։ Եկեք մեր բարևները նույնպես ուղարկենք Էրիկին։ Այո, ես շատ եմ սիրում Ողջունում ենք, Էրիկի մենք շատ ենք սիրում Էրիկին եւ իր Մենք նույնպես։ երգերը, բայց իրականում չկարողացանք գուշակել։ Այսպես դժվար էր։ Դժվար Բարդ է, էր։ հա, իրականում Հա։ երրորդ փուլը Դժվար ստեղծագործություն էր, բայց գնացինք առաջ։ Լսում ենք հաջորդը։ Արեգակը հոգնած ու խաղաղ։ Արեգակը հոգնած ու Էլի Սեդա, լավ էլի։ Թող մեր հաղորդումը մի քիչ երկար տևի։ Ինչ եք անում։ Դու պիտի ծագես Այ։ Բրավո։ Դու հոգնած ու Այո, Հրաժեշտ է տալիս Շատ գեղեցիկ շատ ստեղծագործություն սիրուն Էլվինա Մակարյանի կատարմամբ։ այո։ 5-4 Սեդան առջևում է, բայց Բրավո։ մեզ կա դեռ վերջին ասմունքը, այնպես որ Տիգրան կարող ես հավասարեցնել Փորձեմ։ կամ մնալ շատ հետ։ Իմ լույսն ես, իմ շողն ես, իմ նուրբն ես, քաղցրն ու անուշն ես, շատ սիրուն ես։ Քեզ հետ եմ ամեն օր, ամեն ժամ։ Ուր էլ լինեմ ես, իմ սրտում ես։ Դու մայրիկից տրված իմ նվեր։ Շատ եմ սիրում քեզ, իմ թանկ ընկեր։ Այ մայրիկից, այ Երևի դա ձեզ պետք է ինչ-որ օգնի։ քույր կամ եղբոր մասին է։ Դե միգուցե քույր կամ եղբոր մասին է։ Հարազատ հոգի։ Ես զանգը չեմ լսել, ոչ էլ պատասխանը։ Սխմեմ քվեարկենք։ Սխմի ու հաղթի։ Սխմեմ քննարկենք։ Սեղմեցիր։ Սեղմեցիր։ Սեղմեցիր, շատ տակտիկական քայլ կատարեցիր, ես քեզ Ես ասեմ։ ասում եմ կանգնի սեղմը քննարկենք։ Նայ, ձեռքս է, բայց չեմ սեղմում, հա։ Եվ այսպես պատասխանը Էն հարազատ հոգի, հա, դե։ Ուրիշ ուրիշ տարբերակ չունենք։ Տիգրան, համաձայն ես այս տարբերակի հետ։ Ոչ։ Ոչ, ապա Բրավո, Սեդա։ Բրավո, Ռոզա Ֆիլբերգ մեր Արմենիա։ Փաստորեն։ Այո։ Այո։ Մգեր Արմենիա, հարազատ հոգի։ Այսպիսի ստեղծագործություն է։ Փաստորեն պատմական սկզբունքով։ Հաշիվը 6-4, առջևում Սեդան է, բայց ասեմ, որ մենք ունենք դեռ 4-րդ փուլ։ Չորրորդ փուլում պետք է հիշեք այնպիսի երգեր, ստեղծագործություններ, որտեղ կհիշատակվի արև, լուսին, անձրև, կրակ, Ես քո երգը կերգեմ։ եղանակի տեսություն, այսպես ասած, փոքրիկ եւ ոչ միայն։ Եվ եթե պատրաստ եք, մենք կարող ենք սկսել։ Սկսենք։ Գնացինք, զանգերը Հա։ ավանդույթ դարձած։ Սկսում է Տիգրանը։ Ախ լուսի, լուսի։ Ընդունեցինք պատասխանը, Սեդա։ Ես կերգեմ Տիգրանի երգը։ Ախ լուսին դու ինձ ասա ով է նա, ով է նա։ Սխալ երգեցի։ Բրավո, Բրավո։ բրավո։ Սա քայլ ձիով արեցիք հենց հիմա։ Տիգրան, Համաձայնեցի։ Արեգակին պետք է հեռվից համաձայն եմ, նայել։ արեգակին պետք է հեռվից նայել, Սեդա։ Արև բացվեց դու Դե իհարկե արևը բացվում է թոխամբերից, Տիգրան։ Արև ես, արև ես դու։ Արման Հովհաննիսյան։ Հիշեցինք այդ երգը, այո, Սեդա։ Լուսին ես անպիտակին, դուրս արի Այո, ժամանակին։ Լուսնին արդեն անհանգստացրեցինք, Տիգրան։ Անձրև է գալիս։ Ես քեզ եմ հիշում։ Այո։ Հրաշալի, Սեդա։ Արև, արև, եկ, եկ, զիզի քարին։ Զիզի քարին պետք է Ես վեր գալ, մանկավարժ եմ, էլի Տիգրան։ պետք է ունակություն։ Քամի կա։ Քամին կարող ենք մտցնել, թող գա, անցնի գնա։ Օ, քամի, քամի։ Ընդունեցինք։ Սեդա 3։ Քամի փչի, տարից արիս կողքին։ Բրավո, Տիգրան։ Սևակ Քանաղյան քամի։ Եվրավիժնի երգը։ Չէ, բայց երգենք էլի, ուղղակի Ոնց էր։ Քամի, քամի։ Այդ էր։ Հա։ Տենց այդ հատվածն եմ հիշում կրկնել։ Ընդունեցինք, քանի որ այո, գիտենք բոլորս էլ որ երգի մասին է, Սեդա։ Պետք է արև լուսին, Արև լուսին, կրակ, սիրտ, քամի։ կրակ։ Սիրտը հենց նոր Արև հորինեցի։ ես թե լուսին, եկ լինենք Միասին, միասին։ կոմբո տարբերակներ, արև եւ լուսին։ Տիգրան, Աշուղ Աշոտ, լուսնի շողը պատուհանից ներս ընկա։ հրաշալի, Սեդա, Լուսնագիշեր բոլորովին քո Չի ավարտվել։ չեք հանձնվում ոչ մի կերպ, Տիգրան։ Լուսնագիշեր, զով գիշեր։ Այ ջանա, Սեդա։ Աշկով տվեցինք, հա, ոնց որ։ Վայ։ Անձրև, չէ, մի րոպե։ Իսկ ձյուն կարա լինի։ Եկեք ձյուն էլ թող լինի։ Գնացինք։ Փաթ, փաթ, փաթիլներ։ Էդ էլ է իմ ծրագրից էլի։ Շնորհակալություն։ Ծանոթացնելու ձեր ծրագրին, Տիգրան։ Արևիկ է անունը։ Դե իհարկե, բրավո։ Արևիկ է անունդ։ Ոյ մոռացա արդեն ինչ ենք ասել, ինչ չենք ասել։ Դու չես ուզում որ ոչ ոքի հա վերջանա։ Լուսնական օրել է լավ լուշի տալիս։ Հրաշալի։ Ցան ճերմակ փաթիլներ, փաթիլները։ Ուղղակի մի խնդրանք էլի, այս ընթացքում նոր երգ չգրեք։ Ուղղակի Չեն գրել։ Եղած երգերով, Սեդա։ Ձյունը գալիս է դանդաղ։ Ձյունը շատ դանդաղ է գալիս, Տիգրան։ Այդ բանն է, չէ՞։ Ձյունը իր երգն է Ձյունը դունա իրան վերջիչնում է։ Չէ, Ձյունը դունա իրան վերջիչնում է, դե իհարկե։ Վայ։ Վայ։ Էլ ինչ ասենք։ Մի բան էլ ասեք կամ մի ասեք։ Լավ, եկեք չասեմ։ Չէ, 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 եթե կա մտքին ասեք, չէ, հետաքրքիր է։ Այ արևը, արևը, ում տամ տանի բարևը։ Հրաշալի, շնորհակալություն, Տիգրան։ Դե եթե Կոմիտաս գարունա ձուն է արել։ Բրավո։ Գարունա։ Սեդա։ Ես արդեն հետ հաշվարկը սկսում եմ։ Թոնը գիտեք, չէ, որ անձրևն է։ Yeah, լավ, լավ։ Հետաքրքիր բացահայտում ես անում։ Այս ասում ենք բարվան։ Որ թոնը։ Թոն կու գա վերևից, Դե, եթե վերևից գալ։ Տերևից։ Ընդունեցինք։ Տիգրան։ Չգիտեմ, կընդունվի այդ Կոմիտասի էլի երկինքն ամպել է։ Հա։ Իհարկե կընդունվի։ Ինչ անուշ թոն է։ Երկինքն ամպել է, ինչ անուշ թոն է։ Այո։ Թոն է։ Աու։ Իսկ գեղեցիկ բառ, բայց թոն։ Այո, դա մեր բարբառով է իմիջիայլոց։ Ջավախքի բարբառով։ Ապա Սեդա 5, Սեդա 4, Սեդա 3, Սեդա 2, Անձրև է գալիս ասել է։ Սեդա 1։ Հուշում ես տեղ։ Լավ, եկեք այսպես ավարտենք։ Եկեք այսպես ավարտենք։ Դե եկեք այսպես ավարտենք, հաղթող հաղթի ընկերությունը շատ, շատ, շատ արդարացի վերջաբան մենք ունեցանք։ Ես վստահ եմ, որ դուք էլ կհամաձայնեք ինձ հետ։ Իհարկե։ Շատ շնորհակալություն, անկեղծ եմ ասում ձեզ այս գեղեցիկ խաղի համար, շատ կարևոր ինֆորմացիա փոխանցեցիք, հասկացանք, որ թոնը դա անձրևն է, ինձ համար շատ հետաքրքիր է։ Շատ հրաշալի երգեր հիշեցինք, շատ հրաշալի ստեղծագործություններ կատարեցինք։ Ձեզ լավ օր եմ մաղթում։ Ապրեք, ձեզ Ուզում եմ, որ երաժշտությունը միշտ ձեզ հետ լինի։ Շնորհակալ ենք ձեզ էլ։ Ապրեք։ Ապրեք դուք էլ։ Ապրեք։ Իսկ այսօրվա նոտամոտան այսքանն էր, շատ լսեք երաժշտություն, դա շատ լավ է։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։ Կհանդիպենք։